Քարոլին Խոդադյան, իրանահայ պարուհի, դերասանուհի եւ դաֆահար։ Առաջին իրանահայ կինն է, ով զբաղվել է սուֆիական պտույտների արվեստով։ Նա նաև Սամամենկո պարային ոճի հեղինակն է։ Քարոլին Խոդադյանը ծնվել է Իրանի Ահվազ քաղաքում, իրանահայ ընտանիքում։ Խոդադյանն իր նախնական եւ միջնակարգ ուսումը ստացել է Թեհրանի հայկական դպրոցներում։ 2004 թվականին ավարտել է Սպահանի Իսլամական Ազատ համալսարանի իրավաբանության ֆակուլտետը։ Իրավաբանի որակավորմամբ հայուհին, սակայն պարել սկսել էր 3 տարեկանից։ Պարային կրթություն ստացել է Իրանում բալետի արվեստի հիմնադիրներից Ելենա Օվիդիսյանի մոտ։ Եվ այդպես, պարը ոգու թռիչք համարող հայուհին իր կարիերան շարունակել է հայտնի բեմադրիչների եւ պարուսույցների մոտ։ Իրանական Մեհր գործակալությունը գրել է. Քարոլին Խոդադյանը Իրանում առաջին կինն է, որը հեղափոխությունից հետո սոլո ներկայացումներ է ունեցել, ինչը իրանական հասարակության մեջ համարձակ քայլ է, Իրանում առկա սահմանափակումները հաշվի առնելով։ Այս վերնագիրը բնավ պատահական չէ։ Քարոլին Խոդադյանը միակն է իր ոճի մեջ ողջ Իրանում։ Օպերային բեմերում հանդես է եկել, կատարելագործվում է ամեն օր, սիրում է պարը, իսկ էմոցիաները վանդակում պահելն իր